Կան տվյալներ, ինչպես հրթի ռով են հարված էլ Շուշիի ղազանչեցոց եկեղեցուն, և արդյոք կա տվյալ, որ այդ հարվածը կարող է հասված լինել F-16-ի միջոցով։ Ես այս պահին ինֆորմացիա չունեմ կոնկրետ օդային հարցակման նման միջոցի վերաբերյալ, դա լրացուցիչ հետաքննություն է պահանջում իմ կարծիքով, բայց հիմնականում Շուշի, Ստեփանակերտը, Հադրութը, Մարտունին հարվածների են ենթարկվում հրթիռային տարբեր միջոցներից։ Դրանք հիմնականում 4 միջոցներ են, ավելի շատ 1-2-ը։ Համազարգային կայաններ Սմերջ, Կասիրգա, Պոլոնես, Լար 160 և երբեմն ենթադրում են, որ Շուշիի դեպքում չի կիրառվել այդ զինատեսակը, որտեղ ավելի թանկ միջոց է, իսրայելական բալիստիկ հրթիռ Լորա։ Դրանք հիմնական են հեռահար միջոցներ, որոնց հեռահարությունը օգտագործվում է որպես լրացուցիչ գործոն, այս հեռահարությունը նման քաղաքների և ենթակառուցվածքները հրթիռահարելու համար։